Սանշանակում է, որ ռոբոտները կփոխեն նաև մարդու նաև մտավոր աշխատանքում։ Այո, նույնիսկ ամենահավանական թվացող ոլորտում բժշկության մեջ։ Ապագայում հնարավոր կլինի ավտոշել հիվանդություն առանց բժշկի միջամտության հատուկ սարքավորումների միջոցով։ Սպասարկման ոլորտներ կփոխվի, տեխնոլոգիաները շտով կփոխարինեն նաև գրադարանավարը։ Ես չեմ կարծում, որ մոնիտորը կարող է փոխարինել մեր դպրոցի գրադարանավար ընկերի դայն։ Մոնիտորը կարդացած ընթերքի մասին կարծիքը չի հարցնի, միայն կասի, նա ինչ կամտքի, բայց չի արձագանքի պատասխանի։ Մարդկային շփումը, ահա ինչն է պակասելու մեր կյանքից։ Արդեն կան մի շարք հավելվածներ, որոնք փոխարինում են տաքսու դիսպետչերին, տոմսավաճառին, ոստաշրջային գործակալին։ Բայց միթե այս ամենը մարդկանց կողմից չի ստեղծվում։ Մարդիկ ավելի կսկսեն աշխատել մեքենաշինության, հարթվե եսօր վեցրագրավորման ոլորտներում և անգործ չեն մնում։ Այսօր կատարելագործվող ռոբոտներին և մեքենաներին գերազանցելու համար մարդկանցից ավելի շատ գիտելիքներ կպահանջեն աշխատաշուկայում մրցունակ մասնագետ լինելու համար։ Սա նշանակում է, որ մարդիկ հիմա աշխատում են խլելով ապագա մրցու աշխատանք։ Կարելի է այդպես ասել։ Բայց որ մասնագիտություններում ռոբոտը